Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսողներ, եթերում է Հայլոտո հեռուստա շոուն։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ բոլոր նրանց, ովքեր մասնակցելու են այս Հայլոտոյի առաջի խաղարկությանը։ Ողջունենք բոլոր այն հեռուստատեսողներին, որոնք այսօր մասնակցելու են մեր խաղին, եւ հույսով եմ, որ բոլորի տրամադրությունը այնքան բարձր է, ինչպես որ մերը։ Ինչ խոսք Ալինա, եւ ինչպես քիչ առաջ մենք խոսում էինք ծրագրից առաջ, վերջապես ուրեմն եկավ այն պանզալի օրը, երբ որ մենք կարող ենք հայտարարել Հայլոտոյի առաջի խաղարկությունը։ Եվ ես ուզում եմ, որ բոլոր հեռուստատեսողները ուշադրությամբ ուրեմն միանան մեզ, դնեն բոլոր իրենց խաղակարտերը սեղանի վրա եւ ուշադրությամբ ուրեմն մասնակցեն խաղին։ Եվ հետևեն խաղին, բայց նախքան խաղը սկսելը մեկ անգամ եւս մենք կհիշեցնենք խաղի օրենքներին։ Այո։ Սիրելի բարեկամներ, նախ եւ առաջ ես կցանկանամ ասել, որ շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն խանութներին, որոնք հոժարակամ միացան Հայլոտո այս մեր հեռուստատեսային խաղին, եւ բոլոր այդ խանութներում շատ ակտիվորեն վաճառվեցին այս խաղարկության ուրեմն խաղակարտերը, տոմսերը, եւ բավականին մեծ զանգված է մեր հայրենակիցների մասնակցում այս խաղին, այս առաջի խաղարկությանը, եւ հույսով եմ, որ նրանցից շատ-շատերը, ինչպես խոստացել ենք, կերջանկանան, կշահեն այս Հայլոտոյի ուրեմն խաղարկության ընթացքում։ Հիշեցնենք մեր հեռուստատեսողներին, որ խաղը եթեր դուրս կգա ամեն 15 օրը 1։ Եվ ասեմ, որ ինչպես խոստացանք, այսօր բավականին շատ զանգեր ունեցանք, եւ նրանցից ուրեմն տրվեցին որոշ քանակի ուրեմն հեռուստատեսողներ, եւ այսօր նրանք գտնվում են մեր ստուդիայում։ Քիչ հետո մենք ինչ խոսքը կներկայացնենք նաեւ մեր այսօրվա հյուրերին, բայց այժմ, ինչպես Արինա խոստացավ, մենք եւս մեկ անգամ կկրկնենք խաղի կանոնները, այս խաղարկության կանոնները։ Ուրեմն փուլ համար առաջին։ Փուլ առաջի փուլում, ավելի ճիշտ, առաջի փուլում շատերը արդեն կհիշեք, իսկ նրանք, ովքեր տեղյակ չեն, ուրեմն անպայմանորեն ուշադրություն դարձրեք, որ առաջի փուլում խաղարկվելու է ուրեմն ձեր խաղակարտի վրա գտնվող այն 3 լայներից, այն 3 ուրեմն գծերից որևէ մեկը, եւ եթե որևէ մի գծ դուք լրացնեք, ձեր բոլոր թվերը ուրեմն հայտարարվեն եւ դուք ստուգեք, որ լրացվել է, մենք էլ ինչ խոսք այստեղ արդեն մեր ուրեմն կոմպյուտերի միջոցով կիմանանք շահման մասին, կհայտարարենք, որ առաջի փուլը ավարտվել է, եւ հաջորդ օրը դուք կարող եք գալ, ով որ կշահի այդ փուլի ընթացքում, կարող են գալ եւ ստանալ իրենց ուրեմն շահած գումարը։ Շահած գումարը, ինչպես շատերը արդեն գիտեք, կազմելու է ընդհանուր ուրեմն մրցանակային ֆոնդի 10%-ը։ Եվ երբ որ ուրեմն արդեն առաջի շահողը դուրս եկավ, խնդրում եմ հիշեք, որ խաղը կանգ չի առնում, խաղը շարունակվում է, եւ հաջորդը ուրեմն սпасելու ենք, որպեսզի դուք կարողանաք լցնել ձեր ամբողջ խաղակարտը։ Եվ դա լինելու է երկրորդ փուլը։ Այո, եւ երկրորդ փուլի ընթացքում կիմանանք, թե ես ներողությունով խնդրում ընդհատեմ քեզ, կուզեմ անպայմանորեն նշեմ, որ հնարավոր է, որ առաջի փուլում լինեն 1-ից ավելի շահողներ, 2 կամ մաքսիմում 3 հոգի։ Դա նշանակում է, որ այդ ուրեմն ֆոնդի, ուրեմն մրցանակային ֆոնդի 10%-ը կբաժանվի այդ ուրեմն մարդկանց միջև։ Եվ երկրորդ փուլի ուրեմն ընթացքում այն մարդը, որը շահի երկրորդ փուլը, առաջինը կստանա ավտոմեքենան։ Իհարկե։ Այնպես որ ուշադիր եղեք, եւ մենք անպայման կհայտարարենք, մենք ուրեմն լինելու ենք live, եւ ձեր հետ միասին խաղալու ենք, եւ մեր համբյուրերը բոլոր շահողների մասին մեզ կտեղեկացնի։ Երկրորդ փուլից հետո խաղը չի կանգնում, այնպես որ կանգ չառնեք, շարունակում ենք երրորդ փուլ, եւ երրորդ փուլի ընթացքում լինելու են շատ եւ շատ շահողներ։ Ինչ խոսք, ես նորից կուզեմ անդրադառնալ երկրորդ փուլին, որտեղ կուզեի եւս մեկ անգամ կրկնել, որպեսզի մեր հեռուստատեսողները ուշադիր լինեն եւ ստուգեն իրենց խաղակարտերը, որտեղ նորից եմ կրկնում, 3 շարքերն էլ պետք է լրացված լինեն։ Այդ դեպքում միայն դուք կհամարվեք շահող։ Եվ նմանապես ասեմ, որ
Հնարավոր է որ երկու հոգի շահեն երկրորդ փուլում, չնայած դա անտեսում է, բայց այնպես է որ այսքան համարների մեջ հնարավոր է այդպիսի բան, դա կնշանակի որ այդ ավտոմեքենան ուրեմն կկիսվի երկուսի միջև, չնայած մեր ուրեմն ծրագրավորողները խոսք են տվել որ այդպիսի բան չի լինի, այնպես որ ուշադիր եղեք սիրելի բարեկամներ, իսկ երրորդ փուլը արդեն բոլոր նրանց համար է ովքեր իրենց քարտերի վրա կունենան մեկ կամ երկու սպասվող ուրեմն քառակուսիներ, տեղեր, համարներ, որ պետք է լրացվեն, եւ այդ բոլոր մարդկանց համար ուրեմն կխաղարկվի երրորդ փուլը։ Եվ երրորդ փուլի ընթացքում էլ կլինեն 40-ից ավել շահողներ, այնպես որ եթե դուք չեք շահել առաջի կամ երկրորդ փուլը, անպայման չհուսահատվեք եւ շարունակեք խաղը։ Եթե հանկարծ դուք մոռանաք կամ ինչ-որ քար չհասցնեք լսեք, մենք ուրեմն էկրանի վրա ունենալու ենք բոլոր քարերը եւ դուք կարողանաք մեզ հետ միասին ուրեմն խաղալ եւ ստուգել, այնպես որ չհուսահատվեք, եթե որևէ մի քար չլսեցիք։ Ինչ խոսք, մենք էկրանի վրա միշտ էլ ուրեմն որպես հիշեցում ձեզ կներկայացնենք որ քարերն են, որ ուրեմն լոտոյի որ խաղաքարերն են արդեն դուրս եկել, ու ընդհանուր առմամբ վերջում էլ սիրելի բարեկամներ, որպեսզի ամեն ինչ ճիշտ կանոններով լինի, այն խաղաքարերը, որոնք մնա ասելեն տոպրակի մեջ, մենք երբ որ խաղը կկանգնեցվի, կավարտվի խաղը, մենք այդ ուրեմն ընթացքում մենք ձեզ կներկայացնենք բոլոր այն խաղաքարերը, որոնք մնացել են ուրեմն տոպրակի մեջ, այնպես որ ամեն ինչ կկատարվի ըստ խաղի կանոնների եւ դուք ինքներդ ականատես կլինեք, թե որքան ճիշտ կանոնադրությամբ խաղը ընթանալու է եւ որքան շատ հնարավորություններ կա շահելու։ Եվ նախքան խաղը սկսելը մենք անպայման ձեզ ցույց կտանք բոլոր ուրեմն խաղաքարերը։ Ինչ խոսք, դուք կծանոթանաք բոլոր խաղաքարերին, կտեսնեք բոլոր համարները, որ տեղում են, նոր այդ բանից հետո խաղաքարերը կլցվեն տոպրակի մեջ։ Տոպրակի մեջ լցվելուց հետո տոպրակը ուրեմն կխառնվի, խառնենք, որպեսզի խառնակչական ուրեմն գործնեությամբ կզբաղվենք, խառնենք լավ քարերը։ Ես այդ գործը քեզ կվստահեմ։ Օկեյ, ես լավ ուրեմն կխառնեմ քարերը, նոր ուրեմն կհրավիրենք մեր հյուրերին, որպեսզի նրանք էլ մասնակցեն կենթանի այս խաղին։ Այնպես որ հարգելի հեռուստայտողներ, եթե պետք է գնաք ջուր խմեք կամ որևէ բան վերցնեք ուրիշ սենյակից, գնացեք այժմ արեք այդ ամեն ինչը եւ մի փոքր դաթարից հետո ուրեմն մենք կսկսենք մեր խաղը, կծանոթացնենք ձեզ մեր հյուրերի հետ եւ շարունակությունը։ Ինչ խոսք, գիտես ինչ, չեմ կարող չասել, որ ես ուրեմն թե Facebook, թե Adna Classic-ի կայքերի ուրեմն միջոցով աշխարհի տարբեր ծայրերում ուրեմն կապ ունեմ տարբեր մեր հայրենակիցների հետ, իմ լավ ընկերների հետ, արվեստագետների հետ, եւ հավատացեք, որ Գերմանիայից, Ֆրանսիայից, անգամ Ռուսաստանից տարբեր ուրեմն մարդիկ ցանկանում են մասնակցել այս խաղին, եւ տա աստված, որ մոտ ապագայում մենք հնարավորություն ունենք նաեւ մասնակից դարձնելու նաեւ մեր հայրենակիցներին, որտեղ գիտեք այսօր հեռուստատեսությունը աշխարհով մեկ սփռված է, եւ բացի հեռուստատեսությունը գոյություն ունի ինտերնետային ուրեմն կապի միջոց, որի միջոցով կարծում եմ խաղը ամենուր հնարավոր կլինի եւ խաղին կմասնակցեն բազում հայություն։ Այնպես որ եթե ունեք բարեկամներ, որոնք այստեղ չեն ապրում, կարող եք իրենց ասել, ուրեմն գնան ARTN-ի website-ը www.artn.tv եւ միանան խաղին, ինչու՞ չէ, ուղղակի մեզ դիտեն եւ ուրախանան։ Ուրիշ բան էլ, օրինակ նրանք կարող են մեր հետագա ուրեմն խաղարկություններին մասնակից դառնել իրենց բարեկամներին, դեռ խաղը չսկսված նաեւ օտար ուրեմն երկրներում։ Իրենց տեղը կարող են լոտո։ Իրենց տեղը կարող են ուրեմն գնել այդ լոտոյի քարտերը, տոմսերը, վրան գրեն իրենց բարեկամի անունը, որ հետո հանգար չփոշմանեն, անվանակ կկոչվի այդ քարը իրենց բարեկամի անունով եւ կմասնակցի խաղին։ Շահելուց հետո արդեն բարեկամի հետ թող իրենք մտածեն, թե ինչպես են կիսում այդ գումարը։ Եվ ուրեմն նախքան փոքր դաթարի գնալը եւ խաղը սկսելը, հիշեցնենք մեր հեռուստայտողներին, որ մենք ունենք նաեւ fan page Facebook-ում եւ կարող եք միանալ մեզ, որտեղ մենք բոլոր շահող ուրեմն համարներ կգրենք խաղից անմիջապես հետո, եւ եթե դուք չհասցրեցիք իմանալ, եթե այդ կոնկրետ ձեր խաղատոմսը շահել է թե ոչ, կարող եք ուրեմն գնալ www.highlotto.com կամ էլ այն խանութներից, որտեղից որ գնել եք այդ ուրեմն խաղատոմսերը, իրենց կարող եք հարցնել եւ ինչու՞ չէ միշտ կարող եք զանգահարել Հայ Լոտոյի ուրեմն օֆիս։
Դե ինչ, եւս մեկ անգամ մեզ մնում է շնորհակալություն հայտնել նախ եւ առաջ խաղի կազմակերպիչներին, որոնք վերջապես, ուրեմն երկար, ուրեմն ես ծանոթ եմ, թե ուրեմն մոտ 2.5 տարի, 3 տարու մոտ ուրեմն այս խաղի կազմակերպչական աշխատանքները տեղի ունեցան, կապված թե օրենքի հետ, կապված թե ուրեմն տեխնիկական միջոցների հետ, կապված հերոստատեսային կայանի հետ, որտեվ դա էլ պետք է ընտրես, որ ճիշտ ուրեմն կայանից դուրս գա խաղը, որ Ես ավելի շատ մարդիկ մասնակցեն խաղին։ Ես նմանապես շնորհակալություն եմ հայտնում նորից բոլոր այն կազմակերպություններին, առևտրական կազմակերպություններին հայկական, որոնք միանգամից ուրեմն իրենց ուրեմն ձեռքը մեկնեցին, միացան մեզ եւ այսուհետ ավելի կշատանան այդպիսի կազմակերպություններ, որտեղ կկայանա այս ուրեմն խաղարկությունների ուրեմն խաղատոմսերը։ Այո, այո։ Եվ մասնակիցները էլ ավելի կշատանան, շահումների քանակը կշատանա եւ ինչպես ասում են, էլ ավելի թանկարժեք, արժեքավոր նվերներ կարող եք դուք շահել։ Մեզ մնում է մաղթել ուղղակի հաջողություն մեր հերոստայի տողերին, բոլոր խաղացողներին։ Բոլոր խաղացողներին եւ մենք կհանդիպենք մի փոքր գովազդային դադարից հետո։ Դե ինչ, ձեզ համբերություն եւ ուրشادիր հետեւեք խաղին։